Ես կփորձեմ մեր հանձնաժողովի անունից վարեմ այս նիստը։ Առաջարկում եմ հետևյալ օրակարգը, որպեսզի պարոն Ջանջուղայզյանը ներկայացնի հիմնական բյուջետային ծրագրերը, մասնավորապես առանձնացնելով բյուջեի կատարման տեսանկյունից այն ծրագրերը, որոնք որ մեծ շեղումներ ունեն, այսինքն պլանավորված կամ հաստատված բյուջե եւ դրա մասով թերակատարում, նշելով այն պատճառները, որոնք դա իրականացվել են, եւ նաեւ եթե այդ ծրագրեր կան, որ վերանայվել են, ապա դրա մասով 2021-ին ինչա նախատեսվում որպես ծրագրային ցուցանիշ, որպեսզի ավելի էֆեկտիվ լինի մեր քննարկումը, թե չէ թվերը վստահաբար մենք ոչ մեկս ամբողջությամբ չենք այս պահի դրությամբ հասցնի լսել եւ այդ տեղեկատվությունը մեզ հետ տանել։ Խնդրեմ, պարոն Ջանջուղայզյան։ Շնորհակալություն հարգարժան նախագահողներ, հարգելի պատգամավորներ, մինչ այսօրվա նիստի օրակարգում ընդգրկված ցուցանիշներին անդրադառնալը, ես կուզենայի մի քանի առանցքային դրույթներ ներկայացնել, որոնք բնութագրում են բյուջեն առհասարակ և մասնավորապես անցյալ տարվա բյուջեի կատարման արդյունքները և ընթացքը, ըստ այդմ կուզենայի սկսել հենց այն պնդումից, որը շատ հաճախ շփոթության առիթ է տալիս, մասնավորապես երբ հատկապես քննարկվում են առանձին վերծրած ծախսային ուղղություններ։ Ուղղակի ուզում եմ հիշեցնել, որ բյուջեն ոչ թե առանձին վերծրած որևէ ծախսի մասին է, այլ բյուջեն հավասարակշռությունն է մեր ունեցած հնարավորությունների և մեր ստանձնած պարտավորությունների, որոնք արտացոլում են մեր կարգավորումներով նախանշված պարտավորությունների կոնկրետ ժամանակահատվածում իրականացման չափերը, նաև ֆինանսական առումով։ Ինչու եմ ասում նաև, որովհետև, ինչպես գիտեք, 2019 թվականից ներդրվել է ծրագրային բյուջետավորման համակարգը, որը ի տարբերություն, այսպես ասած, տողային բյուջետավորման կարևորում է ոչ միայն այն ֆինանսական միջոցների օգտագործման ուղղությունները և չափերը, որոնք կնախանշվեն բյուջեում, այլ նաև այդ օգտագործման պարզանագրված արդյունքները։ Այլ կերպ ասած, ծանրության կենտրոնը ուշադրության տեղափոխվում է ոչ ֆինանսական կամ արդյունքային ցուցանիշների վրա։ Եվ այդ տրամաբանությամբ է նախագծված եղել ինչպես 2019 թվականի և կատարվել 19 թվականի բյուջեն, այնպես էլ 2029-ը, և այդպիսին է նաև 2021-ը, ու համոզված ենք, որ ժամանակակից աշխարհում դա պարզապես այլ ընտրանք չունի, որովհետև դա հնարություն է տալիս դատողություն անել արդյունքների վերաբերյալ։ Եվ այս տրամաբանությամբ կուզենայի նշել, որ բյուջետային համակարգում գործող կարգավորումների շրջանակում կառավարությանը վերապահված են որոշակի լիազորություններ, որոնց շրջանակում կառավարությունը իրականացնում է տարվա ընթացքում բյուջեի կատարման գործընթացում ճշտումներ ծրագրային ցուցանիշների, որոնք մինչ այդ հավանության են արժանացած եղել ազգային ժողովի կողմից։ Բացի այդ, 2020 թվականը առանձնահատուկ էր, որովհետև 2020 թվականին նաև երկու անգամ ազգային ժողովը անդրադարձավ բյուջեի փոփոխությունների հարցին, առաջինը, ինչպես արդեն առիթ եղել է այսօր առավոտյան նիստի ընթացքում քննարկել, կապված էր համավարակի հետևանքների ազդեցությունը մեղմելու հետ, և երկրորդը աշնանը սկսված ռազմական գործողությունների հետևանքների ազդեցությունը մեղմելու հետ։ Այս ամենը տեղի է ունեցել, հարգելի գործընկերներ, ձեր մասնակցությամբ, և դրա արդյունքում մենք ունեցել ենք ճշտումներ տարեկան ծրագրային ցուցանիշների, և այժմ արդեն անդրադառնալով կոնկրետ այսօրվա օրակարգում ներառված մարմինների կողմից իրականացման ենթակա ծրագրերի բյուջեներին, կուզենայի նշել, որ արտակարգ իրավիճակների նախարարության համար 2020 թվականի բյուջեով նախատեսվել էր ընդհանուր առմամբ օգտագործել սկզբնական ծրագրով 15.2 միլիարդ դրամ,
Տարվա ընթացքում ճշտվել է ծրագիրը կազմելով 14.6 միլիարդ դրամ, որի դիմաց արձանագրվել է 98.3% կամ շեղումը կազմել է մոտավորապես 1.7%. Նախարարությունը պատասխանատու է եղել ըստ բյուջեի մասին օրենքի 7 ծրագրերի իրականացման համար, և այդ ծրագրերի շրջանակում 15 միջոցառումներ են նախանշված եղել։ Ուղղակի մի փոքր էլ այստեղ կուզենայի անդրադառնալ տրամաբանությանը ծրագրային ձևաչափի, ըստ էության ծրագրով նախանշվում են այն հիմնական արդյունքային ցուցանիշները, վերջնական, այնուհետև նաև միջանկյալ արդյունքային ցուցանիշները, միջոցառումները, դրանք ունեն տրամաբանություն, որոնք ենթադրվում է, որ գնահատվել են որպես նշանակալի այդ արդյունքներին հասնելու համար, և այդուհետև հնարավորություն է ընձեռվում նաև կատարողական հիմնական ցուցանիշների օգտագործմամբ դատողություններ անել, թե ինչ չափով են այս կամ այն միջոցառումները մոտեցրել նախանշված վերջնարդյունքներին։ Այս տրամաբանությամբ է եղել մշակված բյուջեի կոնկրետ այսօրվա օրակարգում ներառված և առհասարակ բոլոր ծրագրերի բյուջետավորման հիմքը։ Կուզենայի նշել նաև, որ այս գործընթացին ակտիվորեն մասնակցել է, և համոզված եմ, որ 2022 թվականի համար նույնպես մասնակցելու է ազգային ժողովը, որովհետև այստեղ չկա ճշգրիտ բանաձև այս կամ այն ծրագրի կամ միջոցառման համար, դա ըստ էության փոխզիջում է, բացի դրանից նաև այս գործընթացում ներգրավվելու հնարավորություն ունի նաև հանրությունը, որովհետև բյուջետային գործընթացը սահմանող կարգավորումների համաձայն հայտերը, որոնք մշակվում են պետական մարմինների կողմից այս կամ այն ծրագրի կամ ծրագրային միջոցառումների համար, դառնում են հանրության սեփականությունը, դրանք տեղադրված են լինում պետական մարմինների կայքերում, հնարավորություն ունձեռելով դրանց վերաբերյալ արտահայտվել նաև հանրության հետաքրքրված ներկայացուցիչներին։ Ես կուզենայի արտակարգ իրավիճակների նախարարության հետ կապված ուղղակի նշել, որ հիմնական ծախսերի մասը օգտագործվել է, ինչպես և կարելի էր սպասել, փրկարար ծառայության ֆինանսավորման համար, այստեղ օգտագործված միջոցների շուրջ 78% կամ 11.2 միլիարդ դրամը օգտագործվել է այս նպատակով, հաջորդը նշանակալի կշիռ ունեցող ծախսը նախարարության կողմից իրականացման ենթակա, հենց նախարարության աշխատակազմի պահպանմանը վերաբերող ծախսն է, այստեղ օգտագործվել է 1 միլիարդ 96 միլիոն դրամ, իսկ դրանից հետո արդեն նվազման կարգով, եթե նայելու լինենք, սեյսմիկ պաշտպանության համար են օգտագործվել շուրջ 952.5 միլիոն, հիդրոթերապևտաբանական ծառայությունների համար 552 միլիոն դրամ, արձագանքման կարողությունների զարգացման համար 126 միլիոն դրամ և շուրջ 100 միլիոն դրամ տեխնիկական անվտանգության կանոնակարգման ծրագրի համար, վերջին թվարկածները ամբողջությամբ 100% կատարողական ունեն։ Ոստիկանության բյուջեով 2020 թվականի համար սկզբնական ծրագրով նախատեսված էր շուրջ 65.3 միլիարդ դրամ, ծրագիրը ճշտվել է տարվա ընթացքում կազմելով 65 միլիարդ դրամ, որի դիմաց փաստացի կատարողականը կազմել է 98.2% դրամ կամ օգտագործվել ներողություն 98.2% կամ օգտագործվել է շուրջ 63.8 միլիարդ դրամ։ Ոստիկանությունը պատասխանատու է եղել 6 ծրագրի համար, որոնց ներքո նախանշված են եղել 22 միջոցառումներ, ընդհանուր առմամբ այս դեպքում նույնպես նշանակալի կշիռ է ունեցել հասարակական անվտանգության ապահովում ծրագրով նախատեսված գումարը, որտեղ փաստացի ըստ ճշտված ծրագրի շուրջ 36 միլիարդ դրամ է եղել ծրագրային ցուցանիշը, արդյունքում արձանագրվել է 99.3% կատարողական կամ օգտագործվել է շուրջ 35.7 միլիարդ դրամ։ Հաջորդը իր մեծությամբ ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման ծրագիրն է, որտեղ օգտագործումը միջոցների կազմել է 13.6 միլիարդ դրամ, կամ ճշտված ծրագիրը կատարվել է գրեթե 97%-ով։ Եվ հաջորդը իր մեծությամբ հենց ոստիկանության աշխատակազմի համար նախատեսված միջոցներն էին, որտեղ կազմել է օգտագործումը 96.1% կամ շուրջ 9.78 միլիարդ դրամ
միջոցներ են օգտագործվել հաշվետու տարվա ընթացքում։ Բացի դրանից, ինչպես արդեն ասաց, ընդհանուր առմամբ 6 ծրագրեր են կազմակերպվել ոստիկանության կողմից, անձնագրերի և վիզաների տրամադրում, բնակության պետական ռեգիստրի միասնական համակարգի վարում, առողջության ապահովում ոստիկանության աշխատողների և նրանց ընտանիքի անդամների և ոստիկանության կրթական ծառայություններ։ Այս ուղղություններով համապատասխանաբար օգտագործումները կազմել են շուրջ 97, 98 և 100% հաշվետու տարվա արդյունքներով։ Հիմնականում ցուցանիշները կարծում եմ ես ներկայացրեցի և նաև ամբողջական տրամաբանությունը բյուջեի, եթե հարցեր կլինեն, կփորձեմ պատասխանել, շնորհակալ եմ։ Եթե թույլ տաք, ես մի հատ հարց տամ, որը պայմանավորված է առավոտյան ձեր ներկայացմամբ, ժամանակ հնչեցված թվերով, դուք մասնավորապես նշեցիք, որ պատերազմի արդյունքներով, առազմական գործողությունների պատճառով, ըստ էության հավելյալ 124 միլիարդ դրամի կարգի ծախսը իրականացվել այս բնագավառում։ Հիմա սա հաշվի առնելով, խնդրում եմ մի հատ կհնչեցնեք 2018, 2019, 2020 թվականներին պաշտպանության նախարարության բյուջեն, որտեղ ես նկատում եմ, որ տարբեր մամուլում, այսպես ասած, որ բյուջեն նվազեցրել են եւ այլն, ես ցած դիտարկումներ կա, քանի որ սա առիթը նաեւ որ մենք հստակ այդ թվերը հնչեցնենք, այդ թվում նաեւ այդ վերանշել ավելացումներով, կխնդրեի այդ թվերը բարձրաձայնեք 18, 19, 20 պաշտպանական բնագավառի կամ պաշտպանության նախարարության բյուջեի հատկացումների թվերը։ Շնորհակալ եմ, մենք կարծում էի, ճիշտ ասած, որ առիթ ունենալու ենք անդրադառնալ պաշտպանության բնագավառի օգտագործումներին հաջորդ նիստում, երբ ռեժիմը թույլ կտար ավելի մանրամասնել խոսակցությունը կապված անցյալ տարվա ընթացքում այդ ուղղությամբ հատկացումների, ինչպես նաև լրացուցիչ հատկացումների հետ, բայց այդուհանդերձ, քանի որ հարցը հնչելա, ուղղակի կուզենայի առանց նույնիսկ շատ հետ գնալու մի քանի թիվ ներկայացնել։ Տարեկան ծրագիրը 2020 թվականի, երբ հաստատվեց, պաշտպանության նախարարության կողմից իրականացման ենթակա միջոցառումների համար բյուջեի չափը 307 միլիարդ դրամ էր։ Ճշտված ծրագիրը կազմել է 400 միլիարդ դրամ, հաստատցի օգտագործում է շուրջ 387.5 միլիարդ դրամ։ Եթե 2019 թվականի փաստացի ցուցանիշներին անդրադառնալու լինենք, ապա այն համադրելի է 2020 թվականի համար ծրագրավորված մեծությանը, այսինքն 2019 թվականի փաստացի մեծությունը շուրջ 307 միլիարդ դրամ է եղել, բայց ուզում եմ ուղղակի տեղեկացնել, որ բացի հիմնական բյուջեի մեջ նախատեսված ծախսային ծրագրերից և դրան շրջանակում միջոցառումներից, մենք մեր ունեցած հիմնախնդիրներից մեկը, որը կապված է ծախսերի արդյունավետ իրականացնելու և առհասարակ իրականացնելու հետ, մասնավորապես և հատկապես կապիտալ բնույթի ծախսերի հետ, մենք արդեն 2 տարի է այս խնդրի լուծման որպես միջանկյալ տարբերակ դիտարկում ենք լրացուցիչ հավելվածով, ավելի ճիշտ առանձին հավելվածով լրացուցիչ ծախսեր նախատեսելու հնարավորությունը, ինչը արված է եւ 2019 եւ 20 եւ 21 թվականի համար։ Մտահղացումն այն է, այս լուծման տակ ընկած, որ բացի նրանից, ինչը որ բյուջեով որպես թվային մեծություններ հաստատված են եւ դրված է լիազորություն կառավարությանը տարվա ընթացքում կատարել վերաբաշխումներ, նաև լրացուցիչ հավելվածով ազգային ժողովը հավանություն տա այն նախաձեռնություններին, որոնք կարող են հանդես գալ որպես վերաբաշխման ուղություններ այն դեպքում, եթե պարզվի, որ մենք առերեսվում ենք այն խնդրի հետ, որը արձանագրվել է կապված նույն կապիտալ բնույթի եւ հավելված 6-ի մասին խոսքը, որտեղ նույնպես նույն պաշտպանության նախարարության դեպքում լրացուցիչ ծախսեր էին նախատեսված, ուղղակի այդ 2019 թիվը ներկայացրեցի հիմա, եթե մենք հետ գնանք 2018, 2017 եւ այսպես շարունակ, կտեսնենք պատկերները տարբեր, որովհետեւ մենք ունեցել ենք նաեւ տարի, երբ որ նույն ՌԴ արտահանման վարկը գրեթե ամբողջությամբ
իրացվել է 1 տարվա ընթացքում, ինչդեռ դրա իրացումը նախատեսված էր մի քանի տարիների մեջ, ինչը չէր կարող իր ազդեցությունը չունենալ կոնկրետ տվյալ տարվա պաշտպանական ծախսերի վրա։ Թեպետ ինքը ժամանակի մեջ պիտի բաշխված լիներ այլ հավասար պայմաններում, բայց իր օգտագործման առանձնահատկությամբ պայմանավորված 1 տարվա մեջ գործնականում գրեթե ամբողջությամբ արտացոլման արդյունքում էական տարբերություն է տվել նախորդ եւ հաջորդ տարվա հետ։ Ես գործոնները այլ կերպ ասած, եթե հաշվի չառնվի, միայն առանձին վերցրած թվերի հրապարակումը իր մեջ քիչ տեղեկատվություն կպարունակի, հետևաբար վերադառնալով պատասխանի սկզբին, կարծում եմ, որ փակ նիստում մենք հնարություն կունենանք լիարժեք մանրամասնել այդ հարցերը, շնորհակալ։ Լիարժեք փակ նիստում մենք քննարկենք արդեն ամբողջ ծավալի, այն ինչ որ պարոն Մանուկյանը կուզեր լսեր, եւ եթե ավարտեցիք, դուք ավարտեցիք հարցեր Պարոն Ջանջովազյանին հարցեր կան։ Շնորհակալություն, պարոն Ջանջովազյան։ Առաջինը պարոն Փիլոյան, խնդրեմ։ Արտակարգ իրավիճակների նախարար գեներալ-մայոր Փիլոյան, խնդրեմ։ Նաև ասեմ, որ մեր աշխատանքներին մասնակցում է արտակարգ իրավիճակների նախարարության աշխատակազմի ղեկավար Վահագեն Օհանյանն եւս։ Պարոն Օհանյան, խնդրեմ, պարոն Փլուն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։ Ձեզ եմ ներկայացնում 2020 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության պատասխանատվությամբ Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից կատարված ծրագրերի մասին։ 2020 թվականի ընթացքում Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարության պատասխանատվությամբ իրականացվել են հետևյալ ծրագրերը. արտակարգ իրավիճակների բնագավառում, քաղաքականության մշակում, խորհրդատվական ծառայությունների տրամադրում եւ մոնիտորինգի իրականացում։ Միջոցառման համար տարեսկզբին նախատեսվել էր 1 միլիարդ 101 միլիոն 474 հազար դրամ, միջոցառման շրջանակներում կատարվել է 2 միլիոն 300 38 000 դրամի չափով վերաբաշխում։ Արդյունքում միջոցառման ճշտված պլանը կազմել է 1 միլիարդ 103 միլիոն 853 000 դրամ։ Նշված միջոցառումը կատարվել է 98.2%-ով, կամ 20 միլիոն 138 000 դրամով պակաս, որը տնտեսվել է եւ հետ է վերադարձվել պետական բյուջե։ Շեղումը պայմանավորված է գնման գործընթացում առաջացած տնտեսումների եւ ձևաված պարտավորությունների հանգամանքով։ Միջոցառումը ամբողջությամբ ուղղված է պահպանման ծախսերին։ Արտակարգ իրավիճակների նախարարության տեխնիկական հագեցվածության բարելավում միջոցառման համար տարեսկզբին նախատեսվել էր 8 միլիոն 618 000 դրամ։ Միջոցառումը կատարվել է 90.1%-ով, որը տնտեսվել է երկրում տիրող կորոնավիրուսային համաճարակի պատճառով։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը աշխատել է 24 ժամյա արտակարգ ռեժիմով։ Նախարարությունում ստեղծվել է պարետատուն թվով 100 աշխատակիցների ներգրավում, որոնք հեռախոսա զանգերի, համակարգիչների եւ տեխնիկայի սարքավորումների այլ միջոցներով բնակցությանը օգնություն եւ հոգեբանական աջակցություն են ցուցաբերել։ Արդյունքում նախարարության աշխատակազմի աշխատանքային պայմանների բարելավման նպատակով անհրաժեշտություն է առաջացել ձեռք բերել վարչական սարքավորումներ։ Միջոցառման շրջանակներում ձեռք են բերվել թվով 30 համակարգիչ, 4 բազմաֆունկցիոնալ սարք, 20 մոնիտոր, 12 տպիչ, 3 օթորակիչ եւ այլ վարչական սարքավորումներ։ Արտակարգ իրավիճակներում մարդասիրական աջակցության կազմակերպում միջոցառման համար տարեսկզբին նախատեսված է եղել 7 միլիոն 721 000 դրամ։ Միջոցառումը կատարվել է 100%-ով։ Միջոցառման շրջանակներում նշված միջոցառումները ուղղվել են կենտրոնի պահպանման ծախսերի համար։ Սեյսմիկ պաշտպանության ոլորտում ծառայությունների տրամադրում միջոցառման համար տարեսկզբին նախատեսված էր 888 միլիոն 561 000 դրամ։ Միջոցառումը նույնպես կատարվել է 100%-ով։ Միջոցառման շրջանակներում նշված միջոցները ուղղվել են կենտրոնի պահպանման ծախսերի կատարմանը։ Տեխնիկական անվտանգության կանոնակարգման ծառայություններ միջոցառման համար տարեսկզբին նախատեսված էր 48 միլիոն 297 000 դրամ։ Միջոցառումը կատարվել է նույնպես 100%-ով։ Միջոցառումը իրականացվել է տեխնիկական անվտանգության ազգային կենտրոն ՊՈԱԿ-ի կողմից, որի գործունեությունը ուղղված է
տեխնիկական անվտանգության ապահովման պետական կարգավորման մասին Հայաստանի Հանրության օրենքով սահմանված կարգով տեխնացին վթարների կանխարգելմանը, դրանց հետևանքների վերահսմանը, նման վթարների հետևանքով հասարակության և տնտեսությանը հասցվող վնասների ռիսկի նվազեցմանը, ինչպես նաև բնակության և շրջակայական միջավայրի պաշտպանությանը։ Պետական և տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարների անձնակազմի և մասնագետների վերապատրաստման կազմակերպում։ Միջոցառման տարեսկզբին հաստատված պլանը, ճշտված պլանը, ֆինանսավորում և դրամարկղային ծախսերը կազմել է 126.283.000 դրամ, միջոցառումը կատարված է 100%-ով։ Օտարերկրյա պետությունների ուսումնական հաստատություններ գործողված փրկարարած արարողների ուսուցման կազմակերպում միջոցառման տարեսկզբին հաստատված պլանը, ճշտված պլանը կազմել է 13.333.000 դրամ, ֆինանսավորումը և դրամարկղային ծախսերը 6.654.000 դրամ, միջոցառումը կատարվել է 49.9%-ով կամ 6.679.000 դրամով պակաս, որը պայմանված է ունկնդիրների նախատեսվածից պակաս քանակով։ Միջոցառումը ամբողջովին ուղղվել է Ռուսաստանի Դաշնության Արտակարգ Իրավիճակների Նախարարության Քաղաքացիական Պաշտպանության Ակադեմիա գործողված 4 ունկնդիրների ճանապարհածախսի կրթաթոշակի ծախսերի ապահովման համար։ Փրկարար ծառայություններ միջոցառման համար տարեսկզբին նախատեսված էր 13.329.860.000 դրամ, միջոցառումը կատարվել է 98.5%-ով, որը պայմանված է գնման գործընթացում առաջացած տնտեսումներով։ Արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության աշխատակիցների բժշկական օգնություն ցուցաբերելու ծառայությունների տրամադրում։ Միջոցառման տարեսկզբին հաստատված պլանը և ճշտված պլանը կազմել են 18.707.000 դրամ, ֆինանսավորումը և դրամարկղային ծախսերը կազմել են 12.472.000 դրամ։ Փրկարական ծառայողներին և փրկարար շներին դեղորայքով ապահովում միջոցառման ճշտված պլանը, ֆինանսավորումը և դրամարկղային ծախսերը կազմել են 934.000 դրամ, միջոցառումը կատարված է 100%-ով։ Փրկարար ծառայության տեխնիկական հագեցվածության բարելավում միջոցառման գծով Հայաստանի Հանրության կառավարության 2020 թվականի օգոստոսի 6-ի թիվ 1303-ն որոշմամբ հատկացվել է 13.200.000 դրամ փրկարար ծառայության տեխնիկապես հագեցված ավտոմեքենաներ և հոսանքի գեներատորներ ձեռքբերելու նպատակով։ Միջոցառումը կատարվել է 100%-ով։ Միջոցառման շրջանակներում ձեռք է բերվել 2 ավտոմեքենա, 5 հոսանքի գեներատոր։ Հարգելի գործընկերներ, պետական պահոստի կառավարման ոլորտի վերաբերյալ տեղեկատվությունը կներկայացվի փակ ձևաչափի ժամանակ։ Շնորհակալություն, ձեզ ավարտեցի։ Եթե հարցեր կար, խնդրեմ, պատրաստ եմ պատասխանելու։ Հարցեր Արուն Փիլյանին, Արտակ Մանուկյան, հաստատ հարցում եք, խնդրեմ, պարոն Մանուկյան։ Հարցերից մեկը այն պետք է լիներ, որ փագրեժում գիտեք ինչ հարցեր ենք տալու։ Մի ծրագրի մասով էր, որ 49% կատարողական կար, դա էլ ենթադրում եմ այդ նշեցիք ՌԴ-ի փոփոխությունների կամ գնալու հետ կապված եւ հիսա կովիդով սահմանը։ Ուսանողների, այո, ուսանողների թվի պակասի հետ։ Ես էլի պարոն Ջանջուղազյանն էլ այդ տրամաբանությամբ էի առաջարկում, որ մենք ներկայացնենք, որովհետեւ այ օրինակ որակական փոփոխություններ կամ ծրագրերի վերանայումներ, որոնք որ 2021-ին, 22-ին մենք ակնկալելու ենք, այս մասով ավելի շատ նաև քննարկումը լիներ, որովհետև հիմա մենք քննարկում ենք անցյալը, բայց չափազանց կարևոր է, որ նաև անցյալի հիմա վրա ինչ ենք ապագայում նախատեսում, որովհետև ես հիշում եմ, որ օրինակ անցյալ տարի, երբ որ մենք քննարկում ենք, խոսք էր գնում տեխնիկական հագեցվածության, ապաստարանների պատրաստվածության և դրանց մասերով, այս ավելի, այսպես, թվայինից դեպի մարդկային լեզվով փորձենք ներկայացնենք, ինչ տեսլական ունենք այս առումներով։ Ապաստարանների հետ կապված, պարոն Մանուկյան, ասեմ, որ դա առավել շատ տեղական ինքնակառավարման մարմինների գործառույթ է, դրանց պատրաստումը։ Բնականաբար դա արդեն արտակարգ իրավիճակների նախարարության գործառույթում չի, սակայն ծրագրերի հետ կապված մենք օրինակ այս տարի պատերազմից հետո մի ծրագիր ունենք, որը որ արդեն 100 միլիոնի ծրագիր, որը որ մենք նախկինում չէինք կարողանալու կանխատեսեինք, պատերազմից հետո հոգեբանական բնակության, հոգեբանական աջակցության այդ ծրագիրը, որը որ արդեն կառավարությունը 100 միլիոնը տրամադրել է, և չեմ կարծում, որ եկող տարվա ընթացքում հնարավոր չի, որ նմանատիպ նաև ծրագրեր լինեն։ Ուստի մեր գործառույթների շրջանակներում բնականաբար մենք կանխատեսումներ ունենք արված, քարտուղարի մոտ նաև կա, ասենք, անցած տարվա, նախանցած տարվա և այս տարվա, ասենք, այդ թվային և նաև տոկոսային հարաբերակցությունները։ Կարծում եմ, որ 2021 թվականի
հետ կապված եւ հետագայում էլ մենք առավել շատ պետքա մեր ծրագրերը ուղղենք տեխնիկական հագեցվածության խնդիրների լուծմանը, որովհետեւ ժամանակը չի կանգնում եւ մենք նաեւ մեր գործառույթներում արդեն օգտագործում ենք որոշակիորեն նաեւ այլ տեխնիկական միջոցներ, ուստի եթե հնարավորություն ունենանք գումարներ տրամադրելու այդ առումով պետքա մենք այդ ծրագրերի վրա առավել շատ ուշադրություն դարձնենք։ Հաշվառնելով, որ մենք անվտանգային միասնական համակարգի տեսանկյունից պետք է նայենք ապագա բոլոր ծրագրերը, եւ կարծում եմ, որ պարոն Մանուկյանը ասացը հետեւյալներ 21 թվականին բոլոր այն ռիսկերը հետ պատերազմյան, որ մենք տեսնում ենք, ինչպիսի ծրագրեր պետք է ավելացնենք կամ ինչի վրա պետք է մեր հիմնական ուշադրությունը դնենք, տեսեք, դուք խոսեցիք ապաստարանների մասին, եւ դա պարզվում է տեղական ինքնակառավարման մարմինների տրոնիրման տիրույթում է գտնվում, բայց ես համոզված եմ, որ դա պետք է լինի առաջին հերթին ձեր վերահսկողության տիրույթում, եւ այնտեղ ինչ որ պետք է արվի ծախսային մասով տեղական ինքնակառավարման մարմինների կողմից, պահանջները եւ պահանջների կատարումը պետք է իրականացվի արտակարգ իրավիճակների կողմից, որովհետեւ այս պատերազմի ընթացքում, եթե դեպքերը մի քիչ այլ զարգացում ունենային, մենք պետք է մտածենք նաեւ բնակչության պաշտպանության մյուս շերտի հնարավորությունների ստեղծման առումով։ Ես չեմ ասում սեյսմիկ, մեր ռիսկերի գնահատման խնդիր ունենք, նաև մեր փողոցները մենք հաբերել ենք այն վիճակին, որ նաև մարդկանց տարհանելու խնդիրները չեն կարողանալու էֆեկտիվ լուծենք, որտեղ թույլտվություններ են տվել, ինչքան ուզեն, որտեղ ուզեն, շենքեր են կառուցել, եւ այդտեղ մեքենաների մոտեցման, դու գիտեք, անդադ այդ խնդրի առաջ է կանգնում։ Մենք մեր ծրագրերը մշակելուց 21 թվականի ապագային միտված մեր ծրագրերի մեջ, ինչ որ հիմա տեսնում ենք կատարողականը շատ լավ է, որ շատ դեպքերում 90-ից բարձր տոկոսով կատարված եւ հիմնականում 100%-ի մոտ թվերի մասին ենք խոսում, նշանակում է, որ ծառայությունը ինքը իր խնդիրները, ծախսերը ըստ էության իրականացրելը, եւ դա տեսանելի է ձեր կառույցի բանով, բայց ապագային միտված մեր, ես չգիտեմ, փակնիստում մենք քննարկենք դա թե չէ, բայց այստեղ էլ կարելի է հնչեցնել ապագային միտված, դուք ոնց եք տեսնում որպես այդ ոլորտի համար մեկ պատասխանատուն հեռանկարը, ինչ պետք է մենք այս հենքի վրա, որը կլինի 21-ի համար առաջնահերթը, որտեղ 20-ը մենք սենց դենց կամփոփենք։ Շնորհակալություն։ Հա, շնորհակալություն, պարոն Քոչյան։ Ապաստարանների մասով կրկին անգամ ասեմ, որ խոսքս ոչ թե վերաբերվում էր բնակչության պատասպարման նախապատրաստմանը եւ նաեւ ուսուցանմանը, այլ խոսքը վերաբերվում է ապաստարանների կառուցմանը, ապաստարանների պահպանմանը, նման խնդիրներին։ Իսկ վերահսկողությունը բնականաբար մենք կատարում ենք վերահսկողություն մեր կողմից, լրացուցիչ մեր աշխատակիցների կողմից, պատասպարանների պատրաստվածությունը մենք նույնպես ստուգում ենք, եւ ինքներդ էլ տեսնում եք, որ տարվա սկզբից մեր կողմից շատ ակտիվ ամբողջ հանրապետության տարածքում անց ենք ասում պարապմունքներ եւ դպրոցներում եւ մանկապարտեզներում եւ նաեւ համայնքներում, համագործակցելով համայնքի ղեկավարների հետ, դպրոցների տնօրենների հետ, մենք անց ենք ասնում, ասենք, ազդարարում, պատասպարում եւ նաեւ տարհանում այդ պարապմունքները, որը որ միտված է հենց մեր ազգաբնակչությանը նախապատրաստվելու եւ պատերազմական իրավիճակում գործելու եւ արտակարգ իրավիճակների դեպքում նաեւ գործելու։ Իսկ կրկնվում եմ իհարկե, սակայն պատասպարանների, ապաստարանների, պատասպարանների եւ դրանց արդեն կառուցման գործը դա այլ ոլորտի է, եւ մեր հնարավորությունների սահմաններում մենք փորձում ենք նաեւ վերահսկողությունը պահպանենք։ Իհարկե մենք այսօր նաեւ համագործակցում ենք քաղաքաշինության կոմիտեի հետ, որը որ անմիջապես այդ շենք շինությունների արդեն կառուցումով է նաեւ զբաղվում, երբ որ ծրագրային աշխատանքները կատարվում են, պարտադիր կարգով մենք վերահսկողություն ենք սահմանում, որպեսզի դրանք համապատասխանեն նորմերին եւ լինեն անպայման պատասպարաններ կամ ապաստարաններ նշված կառույցներում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ազգային ժողովի պատգամավոր Հովհաննես Հովհաննեսյան, խնդրում։ Շնորհակալություն, ես երկու հարց ունեմ, առաջինը այդ ապաստանների թեմայի շարունակությունը, միգուցե այստեղ ֆունկցիոնալ էպես կենտրոնացում, ինչպես պարոն Քոչյան ասաց, միգուցե պետք է օրենսդրական ձևով անել, որպեսզի վերջի վերջո այդ համակարգվի ձեր նախարարության կողմից, որովհետև եթե մենք թողեցինք դա համայնքների վրա, մի համայնքի ղեկավարը լավն է կանի, մյուսը չի անի, միգուցե քաղաքաշինական նորմերի մեջ են պետք փոփոխություններ անել, երբ որ նոր հիմա
մեծ դրոստաշինությունը ընդհանուր մանկապարտեզներն կառուցվում պարտադիր պայման դինի ապաստանների կառուցում միգուցե կա էլ չի գիտեմ։ Կա նման պայման կա եւ մենք վերաբերում։ Այդ պայմանը, այսինքն եւ այլ շինությունների հետ կապված, այսինքն դրանք լինեն եւ դա օրենսդրական հիմնական ամրապնդվի, որ դա լինի վերահսկողության տակ եւ կենտրոնացած լինի։ Եվ երկրորդ հարցը, որ ուզում եի տալ պարոն Մանուկյանի ասացի տրամաբանության մեջ նոր ծրագրերի եւ ապագայի, այսպես մարտահրավերների հետ կապված, ես չգիտեմ, մեր սեյսմիկ ծառայության տեխնիկական բազան ինքը բավարարում է ժամանակակից պահանջներին, թե դա նորացման կարիք ունի, որտեղ անթատ տեխնոլոգիաները փոխվում են, նոր բաներ են ի հայտ գալիս արհեստական բանականությամբ եւ այլն, արդյոք մենք այդ ուղղությամբ գումարներ հատկացնում ենք եւ ծրագրեր ունենք, թե ոչ։ Շնորհակալություն։ Ապաստարանի հետ կապված կարծում եմ ես արդեն պատասխանատվեցի, միանշանակ քաղաքաշինության կոմիտեի հետ մենք համագործակցում ենք եւ բոլոր շենք շինությունները, որոնք որ նախագծվում են, բնականաբար մեր կողմից նույնպես վերահսկողությամբ այդ կառույցները կատարվում են։ Կապված սեյսմիկ մեր կառույցի հետ, սեյսմիկ անվտանգության պողակի, ձեզ ասեմ, որ մեր սեյսմիկ անվտանգության պողակը տարածաշրջանում լավագույններից մեկն է, եթե ցանկություն կունենաք, մենք ես ինքս կկազմակերպեմ, միասին կանցնենք, կտեսնեք, որ իրականում տարածաշրջանում տեխնիկական հագեցվածության առումով, աշխատակազմի պատրաստվածությամբ եւ մնացած բոլոր գործառույթներով մեր գառնի սեյսմիկ կայան եւ ամբողջ սեյսմիկ մեր համակարգի փողակը լավագույններից մեկն է տարածաշրջանում։ Միանշանակ նրանք ունեն նաեւ, կներեք պարոն Քոչյան, իհարկե, նրանք նաեւ մենք մեր սեյսմիկ ծառայությունը համագործակցում է ոչ միայն մեր, ասենք, տարածաշրջանի, այլ նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի եւ այլ լուրջ պետությունների ծառայությունների հետ եւ նաև անգամ մեր ծառայություններից նրանք օգտվում են։ Ես կարող եմ հաստատեմ, որ 90-ականներին հաստատ մենք ամենալավն ենք եղել եւ ոչ միայն տարածաշրջանում։ Հիմա էլ ենք այդպես։ Եվ երբ որ Բալասանյանը եկավ Հայաստան եւ ստեղծեց այդ կառույցը, մենք բավականին տարածված ենք ցանցային այդ շենք շինություններով, մասնագետներով, որպես գիտական կառույց նաև։ Եվ նաև այն ժամանակ տեխնիկական միջոցները դեռ չգիտեինք ինչ բան են, բայց սեյսմիկ ծառայության տեխնիկական միջոցները մեզ հնարավորություն էր տալի նաև գնահատել հակառակորդի ծանր տեխնիկայի տեղաշարժը։ Այդ հնարավորությունն էլ ա եղել Հայաստանի հարավից մինչև հյուսիս։ Մենք շենք շինությունների կորուստ ունեցել ենք այս սեփականաշնորման պրոցեսի ընթացքում, Սևանում կամ ինչ որտեղ։ Մենք ունենք եւ Գառնիում եւ նաեւ Չէ, դրանք ես եղել եմ, տեսել եմ ամբողջ բազան իրատեղում եղել եմ իբանել։ Տեխնիկական առումով ամբողջովին վերազինված են, լուրջ աշխատանքային պայմաններ ունեն, իրոք տարածաշրջանում լավագույն են։ Շնորհակալություն եմ, պարոն Փիրոսյան, ես ասեմ, եթե դա անթաց զարգանում է, մենք պահում ենք մեր բանը, կարմիր, հա, դրոշը, ամեն ինչ լավ է։ Մենք ես հարց է առաջարկվել, որ ձեզ անպայման հնչեցվի մեր բյուջետային ծառայության կողմից, գուցե 1090 եւ 1101 միջոցառումներին վերաբերվում հրդեհաշիջման եւ հրդեհային քարոշցության բնական եւ տեխնազին աղետների ժամանակ բնակության եւ կառույցների պաշտպանությունը այդ միջոցառման արդյունավետության գնահատման համար նպատակահարմար է ներկայացնել տեխնազին վթարների եւ արտադրական պատահարների արդյունքում մահացու կամ ծանր ելքերով դեպքերի թիվը, ինչը բյուջեում ներկայացված չի։ Եվ բնականաբար հարց առաջանում, որքան են դրանք եղել 18-ից 20 թվականներին եւ դրանք չարժեր ներառել թվային տվյալները։ Եթե թույլ տաք, ես պատասխանեմ, պարոն նախարար։ Ուրեմն մահացությունների թվականակը ցուցանիշների մեջ երբևիցե չի եղել փրկարար ծառայության։ Նայենք որպես որակական ցուցանիշի դրսում։ Պարոն Քոչյան, մեկ օրինակ ուղղակի բերեմ, մի փոքր բաժարը մահանում են 140 հոգի եւ մեծ բաժարը 5 օր անցնում ենք, մահ չենք ունենում։ Այդ ցուցանիշը մահերի, եթե մենք դնում ենք, ինքը չի կարող լինել գնահատման, ճիշտ գնահատման առարկա։ Դրա համար մենք այդ մահերի ցուցանիշը քննարկվել է մի քանի տարի, մենք այդ բյուջետային ծրագրային բյուջետարման ժամանակ քննարկել ենք, բայց այդ ցուցանիշի ներդրումը փրկարար ծառայությունը դեմ ա եղել։ Պատասխանը ձեզ բավարարեց։ Մենք վիճելու խնդիր ունենք ես հարցում, թե առանձին էլի քննարկենք։ Քանակական առումով, պարոն Քոչյան, ես ձեզ կարող եմ հենց հիմա մի հատ թիվ բարձրացնեմ, ասիսի աղբավայրի
վերաշիջման աշխատանքների հետ կապված, որը որ եւ ոչ մի կորուստ չի եղել եւ այդ պարոն Օհանյանի ասած այդ համատականով ասեմ դες որ մայիսի 22-ից մինչեւ 30-ը մասիսի այդ աղբավայրում մենք հրդեհաշիջման աշխատանքներին ընդգրկել ենք մասիսի Արտաշատի, Արարատի, Վեդու, Երևանի քաղաքի հրշեջ փրկարարական ջոկատների հետևյալ միջոցները. Արարատից 112 հրշեջ փրկարար, 4 ավտոբակ, 4 մոտոպոմպ. Երևան քաղաքի փրկարար վարչությունից 9 հրշեջ փրկարար, 3 ավտոմեքենա. Իրականացվել է 103 ելք, կատարվել է 1211 կիլոմետր վազք, օգտագործվել է 6258 տոննա ջուր. Ծախսվել է 1123 լիտր դիզվառելիք եւ 641 լիտր բենզին։ Սակայն մենք այդ հրդեհաշիջման աշխատանքների ժամանակ ոչ մի կորուստ չենք ունեցել։ Մենք այ պարոն Օհանյանը ասացը կանմանանում, որ մենք չենք կարողանա նման ցուցանիշ ունենանք։ Իսկ տեսեք ահռելի ծախսերա կատարվել։ Շնորհակալություն պարոն Փլեյան։ Խնդրեմ, պարոն Մանուկյանը, ուզում արձագանքի։ Այնուհանդերձ կարծում եմ բյուջետային տրամաբանության ընթացքում մենք կարող ենք վիճել, որ նա այն ցուցանիշը, այսինքն այս դեպքում մահացածների թիվն է, թե այլ ցուցանիշ, բայց հնդացած, որ դուք ասում եք, օրինակ ասում եք ջանքեր են գործադրել, հիմա տարբեր տեսակի ջուր, տեխնիկա եւ այլն եւ այլն։ Դրա արդյունքում ինչ որ ելակետային հեկտար կամ տարածքեր, որը որ այս դեպքում վարվում էր, ինքը չի տարածվել հիմա ձեր առաջ ջանքերի տեսանկյունից։ Այսինքն երկու ցուցանիշ եմ ես տեսնում, օրինակ օգտագործված այդ ջանքերը, որ մենք ինչ որ մի ձև մենք պետքա սա հանրությանը ցույց տանք, որ ինքը այդ ջանքերը որակական էֆեկտ են ունեցել։ Օրինակ դրա մի դրսևորումը, եթե պարոն Բարսեղյանի առաջարկած օրինակ մահացածների բացակայությունը փառք Աստծո շատ լավ է, բայց օրինակ նույն տարածքը, որ չինդլայնը հրդեհող մասով, էս էլ է որակական ցուցանիշ։ Այսինքն, այստեղ եթե մենք մեր ասածը կամ մեր դիտարկումը այն է, որ ծրագրային բյուջետավորման տեսանկյունից, եթե կա ջանք, դուք ջանքը ներկայացրեցիք, դրա դիմաց պետք է լինի արդյունք։ Եթե չկա արդյունք, մենք չենք կարող ասել, օրինակ, այդ միջինում մեկ մարդ ժամով լավ եք աշխատե, թե վատ եք աշխատե։ Օքեյ, ջանքը կա, բայց դրա գնահատականը չկա։ Եվ առիթից օգտվելով կներեք մի բան ասեմ, մենք անցյալ տարի ես նաև կազմակերպել էի, որ ամռան ամիսներին բյուջեի գործընթացի կազման որպեսի պրոցես ավելի մասնակցային լինի, մենք բյուջետային ծրագրերը ազգային ժողովում քննարկում ենք։ Հիմա 2022 թվականի բյուջեն է մոտ ապագայում գալու։ Ես իհարկե չգիտեմ ինչպես են պատգամավորները մասնակցելու այս գործընթացին, բայց ես շատ եմ հորդորում, որ 2020 թվականի մասին կատարողականը խոսելուց նաև մենք միանգամից գոնե այդ ծրագրերը ոնց ինչպես ենք մենք տեսնում 2022-ի համար իրական բարձրաձայնենք, որպեսզի պատգամավորներն էլ հնարավորություն ունեն շատ արագ այս մասով նաև իրենց աջակցությունը կամ առաջարկությունը ներկայացնել, որտեղ փորձը ցույց է տալիս, որ արդեն ստանում են բյուջեն, բյուջեի նախագծում մեծ փոփոխություններ չես կարողանել, բայց պատգամավորը կարծում եմ պետք է նաև հենց ծրագրերի փուլում լինի, եւ դրա համար է կարծում եմ այս տարեկան հաշվետվությունը շատ կարևոր, եւ պարոն Քոչարյանի նշած ապագայի միտված, որովհետեւ մենք կարողանանք, օրինակ, տեսեք դուք ասում եք սեյսմիկ տեսանկյունից մենք շատ լավ վիճակ ունենք, օքեյ, ինչպես անենք, որ ապաստարանների մասով էլ մենք այդ նույն պնդումը կարողանանք անենք։ Ինչն է խոչում դուք ասացի, կորենս դրական գործընկերես ասես փոխ, կարելի է փոփոխել, ասում եք գումարի պակաստան, պարոն Ջանջուղազյանը ասում է, եթե կա մի բան, որը որ կարող է տնտեսության համար լինել, ապա գումարը մենք կհայթայթենք, դուք դրա հետ գործ չունեք։ Այսինքն, ստեղ արդեն գայս է այն, որպես կանոն կարծում եմ, որ գումարը մշտապիշերի արկայությամբ, պարոն Ջանջուղազյան, դուք դրական լիցքեր եք փոխանցել պարոն Մանուկյանին։ Իսկ շատ որակական ցուցանիշ է, ասեմ։ Շնորհակալություն պարոն Մանուկյան, ձեզ ասեմ նաև, ձեր ասածը նաև արդյունքի հետ կապված, այ կոնկրետ մասիսի աղբավայրը, որ այրվել է, այնտեղ 5 հեկտար տարածքից 2 հեկտարում հրդեհ բռնակված է, իսկ 2 հեկտար մարելու համար նման միջոցներ ծախսելը դա անհամաչափ է։ Եթե մենք այլտեղ հրդեհ շիջման աշխատանքներ ենք մասնակցում, դա պատկերացրեք մի առնվազն մինչև այդպես մոտավոր ասեմ, դες մինչև 100 քառակուսի մետր 100 հեկտարի խնդիր կարող ենք լուծենք այդ չափի միջոցներ ծախսելով։ Կարծում եմ, եթե տեսակետները մեր ֆինանսիստները կհամաձայնեն, չեմ կարծում, որ նման նախար, եթե դուք ասեք, վերջում մենք էլի խնդրի առաջ ենք կանգնելու, եթե նման բան ունենանք։ Մենք ցուցանիշները 2-ից հասցրել ենք 5-ը արդեն քննարկումների ժամանակ, փորձագետների հետ էլի պատրաստ ենք քննարկենք, փրկարար ծառայողների մասնագետները պատրաստ են։
ազգային ժողովում էլ քննարկենք, եթե կա էլի ցուցանիշ, որը կարելի է ներգրավել, ներգրավենք, բայց մաքսիմումը այս փուլում այս 5 ցուցանիշներով կարող ենք։ Մենք ապագայի մասին ենք խոսում, այստեղ խնդիր չկա, իհարկե պետք է քննարկենք եւ անդադ գնանք առաջ։ Ապագայի հետ կապված, պարոն Քոչարյան, տեխնիկական վերազինման ամենաառաջնային խնդիրներից մեկ ես համարում եմ, որ մենք պետք է մեր համակարգում ակտիվ ներդնենք անօթաչումների կիրառումը։ Եվ մենք արդեն գնում ենք այդ ճանապարհով, համենայն դեպս հիմա փորձում ենք, մենք հիմա փորձում ենք դա անենք ոչ թե պետական բյուջեի հաշվին, այլ նվիրատվությունների կամ այլ կարգի միջոցներով, մենք արդեն որ շուրջ 6-7 հատ արդեն մենք անօթաչումներ ենք նվիրատվություններ ստացել տարբեր։ Մենք արտադրենք նվիրատվությունը, լավ է, բայց դե ամեն դեպքում մենք հիմա գնում ենք այդ ճանապարհով, այ կոնկրետ երկու միջոցառում ձեզ արդեն ասեմ, որի վերաբերյալ իմ կողմից արդեն հանձնարարականները տրված են, մեկը արդեն հանգստյան սեզոնի հետ բացված Սևանում, մենք եւ նաեւ փորձարկում առաջացինք մեկ շաբաթ առաջ Սևանում լողորդներին, որպեսզի մենք կարողանանք նաեւ ահազանգենք, որպես այդ լողանալու ընթացքում չթույլատրված հատվածներում չլողանա, եւ նաեւ առաջի օգնության համար նաեւ կիրառելու ենք մենք անօթաչումները, փորձը կատարել ենք, շատ հաջող է ստացվել, եւ երկրորդը երեք արդեն ես խորհրդակցության ժամանակ իմ փրկարար ծառայության արդեն խնդիր եմ դրել, եւ նաեւ մեր ճգնաժամային կառավարման ակադեմիայի տնօրինությանը, որպեսզի մշակեն ծրագիր, գաղտնիք չի, որ շաբաթ կիրակի օրերին մեր ազգաբնակությունը, մեր հայրենակիցները դուրս են գալու արտարածած կամ որոշակի այդ հատվածներում, խոտածած տարածներում հանգստանալու, եւ այդ անօթաչումների մեծ շատ գնում են լոռու մարս, շատ մեծ քան, այո, անօթաչումների միջոցով մենք սկսելու ենք, ասենք, այդ բնակցանը զգուշացնել, որ խնդրում ենք, ասենք, ձեր պիկնիկից կամ այդ խնջուկից հետո հդեհը կրակը հանգցնել կամ նմանատիպ բաներ, որպեսզի նաեւ մենք կանխարգել ենք կանխարգելման աշխատանքներ կատարենք, եւ այդ ուղղությամբ կարծում եմ, որ մեր նախարարությունը արդեն մարզային նաեւ վարչություններին անօթաչու թռչող սարքերով ապավելը դա դառնալու է մեր համար օրինաչափություն։ Շնորհակալություն, պարոն Փելոյան, շնորհակալություն ձեր զեկույցի համար, դուք հարց չեք կարող տալ այս պահին, որտեղ ձեր հարցը հնչեցրեցի ես։ Շնորհակալություն։ Մենք դեռ կհանդիպենք փակ նիստում, պարոն Փելոյան, որտեղ այնտեղ բավականին կարևոր հարցեր ունենք քննարկելու։ Հրավիրում եմ ոստիկանության պետի տեղակալ Արա Ֆիդանյանին, խնդրեմ ասեմ, որ այստեղ են գտնվում նաև ոստիկանության ֆինանսա-բյուջետային վարչության պետ, գլխավոր ֆինանսիստ, քաղաքացիական հատուկ ծառայության առաջին դասի խորհրդական Արա Ասլիկյանը, ինչպես միշտ։ Արա Ասլիկյան, Արա Ասլիկյան, արդեն ուզում եմ ձեզ տևական ժամանակա, որ դուք առաջնորդում եք մեր ֆինանսական կարևոր խնդրի քննարկումը։ Ոստիկան շտաբի պետի տեղակալ Վահե Ենոքյանն է մասնակցում, նաև մասնակցում է նաև պարոն Չիլինգյանը, Չիլինգարյանը, ոստիկանության ճանապարհային ոստիկանության պետի տեղակալը, և ոստիկանության ազգային վիզաների վարչության պետ տեղակալ, ոստիկանության գնդապետ Մարիամ Գևորքյանը։ Դուք գուցե մի քիչ մոտենաք, պարոն Ասլիկյան, մոտենաք այստեղ, թե այդտեղ ավելի հարմար եք զգում։ Նայեք, ոնց հարմար եք գտնում, շատ լավ։ Շնորհակալություն, պարոն Ջանջուղազյան, ոստիկանությունը ձեր թիկունքում է։ Շնորհակալություն, պարոն Ֆիդանյան, խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Նիստի հարգարժան նախագահողներ, հարգելի պատգամավորներ, տիկնայք և պարոնայք, ներկայացնելով 2020 թվականի պետական բյուջեի կատարման վերաբերյալ ոստիկանության հաշվետվությունը, նշեմ, որ հաշվետու տարվա բյուջեի ճշտված ծրագրային ցուցանիշը կազմել է 65 միլիարդ դրամ, 2019 թվականի 68.7 միլիարդ դրամի դիմաց, այսինքն 3.7 միլիարդ դրամով կամ 5.4%-ով պակաս։ Ըստ այդմ, ընթացիկ ծախսերը նվազել են 2 միլիարդ դրամի չափով կամ 3%-ով, հիմնականում պայմանավորված ՊՊԳՎ վերակազմավորման գործընթացի շրջանակներում մի շարք կայուն պահակետերով պահպանվող օբյեկտների պետական պահպանությունը դադարեցնելու և դրանց պահպանությունը մասնավոր պահնորդական կազմակերպությունների կողմից իրականացվելու հանգամանքով։ Կապիտալ ծախսերը 1.7 միլիարդ դրամի չափով պայմանավորված ոստիկանության ընդհանուր հատկացումները կրճատելու հանգամանքով։ Հաշվետու տարում ծախսվել է 63.8 միլիարդ դրամ, ապահովելով 98.2% կատարողական։ Ծախսերի կառուցվածքում ընթացիկ ծախսերի մասնաբաժինը կազմել է 63.4 միլիարդ դրամ, ամբողջի 99.4%-ը, որը կատարվել է 90.4%-ով,
98.4%-ով. Ընդհանրիկ ծախսերի 76.7%-ը 48.5 միլիարդ դրամ գումարով աշխատանքի վարձատրության և դրան հավասարեցված միջոցներն են։ Հարկ է նշել, որ ոստիկանության ծառայողների հաշվետու տարվա միջին ամսական աշխատավարձը ներառյալ պարգևատրումները կազմել են 281 000 դրամ, որի տարբերությունը 2019 թվականի 279.7 000 դրամ ցուցանիշի համատությամբ էական չէ, իսկ 2018 թվականի համատությամբ աճել է 40.000 դրամի չափով, կամ 16.6%-ով։ Ի հաշիվ 2019 թվականի տարեսկզբից ներդրված ամսական պարգևատրումների համակարգի։ Այսինքն, ոստիկանության ծառայողների միջին ամսական աշխատավարձ առ այսօր 2018 թվականի համեմատ ավելացել է ընդամենը 40.000 դրամի չափով։ Ամսական պարգևատրումների հետ միաժամանակ ոստիկանության ծառայողների մոտիվացման և աշխատանքի արդյունավետության հետագա բարձրացման կարևոր խթան է նաև հստակ սահմանված որոշակի հանցագործությունների բացահայտման կամ կանխման համար մինչև 500.000 դրամ չափով տրվող լրացուցիչ միանվագ պարգևատրումները։ Ըստ այդմ, հաշվետու տարում 689 ծառայողի վճարվել է 91 միլիոն դրամ, կամ մեկ ծառայողի հաշվին միջինը 132.3 000 դրամ լրացուցիչ միանվագ պարգևատրում։ Նշեմ նաև, որ երկու դեպքով մենք ունեցել ենք առավելագույն դրամական պարգևատրումը 500.000 դրամի չափով, կապված առանձնապես ծանր հանցագործությունների բացահայտման հետ։ Օպերատիվ հետախուզական, հետաքնչական, ինչպես նաև հասարակական անվտանգության ապահովման գործառույթներ իրականացնող ոստիկանության ծառայողների գործունեության արդյունավետության բարելավման կարևոր միջոցառում է հանդիսանում նաև Հայաստանի Հանրապետության կառավարության 2020 թվականի հունվարի 16-ի 40-լ որոշման հիման վրա 2020 թվականի մայիսից օպերլիազորների, հետաքնիչների, համայնքային ոստիկանների, ինչպես նաև անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման տեսուչների տրանսպորտային ծախսերի փոխհատուցման համակարգի ներդրումը։ Հաշվետու տարվա ծախսերի կառուցվածքում ոչ ֆինանսական ակտիվների գծով ծախսերի մասնաբաժինը կազմել է 465.7 միլիոն դրամ, կամ ամբողջի 0.78%-ը։ Համատաբար ցածր է նշված ծախսերի կատարողականը, քանի որ այն կազմել է 71.95%։ Նաև նշեմ, որ 2019 թվականին այն կազմել է 60.9%։ Հաշվետու տարում գնումների ընթացակարգի արդյունքում ձևավորված տնտեսումների, հատկացված միջոցների խնայողաբար և արդյունավետ օգտագործման, առանձին դեպքերում մրցույթների չկայացման և տարվա ընթացքում կարիքների վերանայման արդյունքում տնտեսվել կամ չօգտագործվել 1.2 միլիարդ դրամ, կամ ընդհանուր հատկացումների 1.8%-ը։ Այսպիսով, ամփոփելով ոստիկանության 2020 թվականի բյուջեի կատարման վերաբերյալ հակիրճ ներկայացված ֆինանսական արդյունքները, կարելի արձանագրել, որ հաշվետու տարում ըստ էության ամբողջ ծավալով ապահովվել է ոստիկանության ստորաբաժանումների ընթացիկ գործունեությունը։ Հարգելի ներկաներ, ներկայացնելով 2020 թվականի ընթացքում ոստիկանության կողմից կատարված աշխատանքները, նշեմ, որ չնայած արտակարգ և ռազմական դրության պայմանավորված գերծանրաբեռնված օրակարգին, Հանրապետությունում վերահսկվել է օպերատիվ իրավիճակը, պահպանվել է հասարակական կարգն ու անվտանգությունը։ Միաժամանակ ապահովել է բարեփոխումների ռազմավարությամբ և ծրագրերով նախատեսված առաջնահերթ միջոցառումների իրականացումը։ Այսպես, հաշվետու տարում Հանրապետությունում գրանցված հանցագործությունների ընդհանուր թվաքանակը նվազել է 1.4%-ով կամ 382 դեպքով։ Նշեմ, 2019 թվականին այն կազմել է 26.850, իսկ 2020 թվականին 26.468։ Ինչը գլխավորապես պայմանավորված է սեփականության դեմ ուղված գրեթե բոլոր հանցատեսակների թվի նվազումով, այդ թվում ավազակության, կողոպուտի, գողության, բնակարանային գողությունների և այլն։ Նաև ցանկանում եմ ընդգծել, որ 534 դեպքով նվազում է արձանագրվել նաև 2021 թվականի առաջին եռամսյակի ընթացքում։ Հաշվի առնելով, որ Արցախյան պատերազմի ընթացքում և դրանից հետո զենք-զինամթերքի ապօրինի շրջանառությունն ունի աճի միտում, ուստիայն դիտարկվել է որպես առաջնային ուղղություն, և դրանց հայտնաբերման ուղղությամբ իրականացվում են ամենօրյա աշխատանքներ։ Հրազենի գործադրմամբ կատարված հանցագործությունների աճի պարագայում աճել է նաև դրանց բացահայտման արդյունավետությունը 8.1%-ով։ 55-ով կամ 9.4%-ով աճել է զենքի ռազմամթերքի ապօրինի շրջանառության դեպքերի հայտնաբերումը, որից 85-ը հայտնաբերվել է Արցախում տեղի ունեցած պատերազմի ընթացքում կամ դրանից անմիջապես հետո։
Ոսկանության մարմինների կողմից ձեռնարկված միջոցառումների արդյունքում հաշվետու ժամանակահատվածում արգրավել եւ բացատրական աշխատանքների շնորհիվ կամավոր հանձնվել է 693 միավոր հրազեն, ինչպես նաեւ մոտ 100 000 հատ տարբեր տրամաչափի փամփուշտ, այլ ռազմամթերք եւ սառազենք։ 2020 թվականի ընթացքում վարույթում քննվող քրեական գործերով անցնող 31953 հանցագործյան դեպքերից 55.7%-ով առկա է որպես մեղադրյալ ներգրաված անձ։ Հայտնաբերվել է կոռուպցիոն բնույթի հանցագործյան 1114 դեպք, որից 53.1%-ը իհայտ է բերվել ոստիկանության մարմինների կողմից։ Կոռուպցիան հանցագործությունից 157-ը կաշառակերության դեպքեր են, 160-ը պաշտոնական դիրքն օգտագործելով յուրացման, 155-ը պաշտոնական կեղծիքի, 389-ը պաշտոնական լիազորությունները չարաշահելու, 52-ը պաշտոնական լիազորություններն անցնելու եւ այլն։ Նախապատրաստված նյութերով եւ հարուցված քրեական գործերով իրականացված օպերատիվ հետախուզական եւ օպերատիվ քնչական միջոցառումների շնորհիվ բացահայտվել է պետությանը ֆիզիկական եւ իրավաբանական անձանց պատճառված շուրջ 12.7 միլիարդ դրամի եւ 624.000 եվրոյի վնաս։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում դեռևս հետաքննության ընթացքում վերականգնվել է ընդհանուրը շուրջ 325 միլիոն դրամի վնաս։ Ցանկանայի նշել, որ հայտարարված արտակարգ եւ ռազմական դրության ընթացքում ոստիկանության բոլոր ստորաբաժանումներն ընդգրկված են եղել տարաբնույթ ծառայություններում, մասնավորապես արտակարգ դրության իրավական ռեժիմի ապահովմանը, սոցիալական ապահովության աշխատակիցների կողմից քաղաքացիների կենսաթոշակ եւ նպաստ բաժանելու գործընթացին, մասնակցություն են ունեցել Արցախի հանրապետությունում ծավալված մարտական գործողություններին, Սյունիքի մարզում եւ Արցախի հանրապետությունում հասարակական կարգի պահպանության եւ անվտանգության ապահովմանը եւ այլն։ Նշեմ, որ հաշվետու տարում արտակարգ դրության իրավական ռեժիմի կանոնները խախտելու եւ կարանտին սահմանելու մասին որոշմամբ կիրառվող սահմանափակումների խախտման հատկանիշներով ոստիկանության կողմից կազմվել է ընդհանուրը 329468 վարչական իրավախախտման արձանագրություն։ Իսկ ռազմական դրության իրավական ռեժիմի ընթացքում գործող կանոնները խախտելու հատկանիշներով հայտնաբերվել է 99 վարչական իրավախախտում։ Շնայած ունեցած գերծանրաբեռնված օրակարգին, հաշվետու ժամանակահատվածում մեծ ծավալով աշխատանքներ են կատարվել նաև ոստիկանության առաջիկա տարիների զարգացումը կանխորոշող ոստիկանության բարեփոխումների ռազմավարությամբ նախատեսված միջոցառումների իրականացման ուղղությամբ, մասնավորապես բարեկային ծառայության և օպերատիվ կառավարման կենտրոնի ստեղծման նպատակով։ Արտակարգ հետագայում նաև ռազմական դրության պայմաններում թեևեապես ազդել են նշված ծառայությունների ձևավորման ուղղված աշխատանքների տեմպերի վրա, սակայն հաշվետու տարում ոստիկանությունը սերտ համագործակցելով ինչպես արտադրության նախարարության, այնպես էլ այլ գերատեսչությունների հետ նշված ծառայությունների ստեղծման ուղղությամբ կատարել է զգալի աշխատանքներ, օրենսդրական անհրաժեշտ բազայի ձևավորում, սպառազինության ու տեխնիկական միջոցների ձեռքբերման, կադրերի ընտրության, ենթակառուցվածքների ձևավորման, նյութատեխնիկական եւ ծրագրերի համակարգման ապահովման ուղղությամբ եւ այլն։ Հաշվի առնելով, որ մեր կողմից պարբերաբար մանրամասը ներկայացվում է բարեփոխումների ընթացք ու ուստի դրանց այսօր չեմ անդրադառնա։ Զուտ փաստեմ, որ ընթացիկ տարվա սկզբին մեկնարկել են բարեկային ծառայության համար դիմորդների վերապատրաստման հնգամսյա դասընթացները, որոնց ավարտից հետո սույն թվականի հուլիս ամսին կգործարկվի բարեկային ծառայության վարչությունը եւ Երևան քաղաքի ստորաբաժանումը։ Հարգելի ներկաներ, համարոտ անդրադառնամ նաեւ հաշվետու ժամանակահատվածում բարեփոխումների ռազմավարությամբ չնախատեսված, սակայն կառավարության կողմից նախանշված ուղղություններով ոստիկանության կողմից իրականացված այլ աշխատանքներին եւս։ Մասնավորապես ոստիկանությունում գործող հետախուզվող անձանց տեղեկատվական համակարգում 2020 թվականից ներառվել է նաև հետախուզվող տրանսպորտային միջոցների վերաբերյալ տեղեկատվությունը, որն էլեկտրոնային առցանց եղանակով ժամանակի տվյալ պահին ռեժիմով տեղադրվում է ՀԱԱՑ ՍԵԿՏ համակարգում։ Հաջորդը, ոստիկանության 2020 թվականին շարունակվել է կազմակերպաիրավական և կառուցվածքային օպտիմալացման գործընթացը, որի նպատակն է եղել ոստիկանության գործունեության արդյունավետության բարձրացումը, աշխատանքային ծառայաբեռնության համաչափ բաշխվածությունը, կրկնվող և նույնաբնույթ գործառույթ իրականացնող հաստիկների կրճատումն ու գործառույթների հստակեցումը։ Անդրադառնամ դրանցից կարևորներին։ Ձևավորվել են ոստիկանության հասարակական անվտանգության ապահովման, ինչպես նաև քրեական ոստիկանության գլխավոր վարչությունները, որոնք բացի տվյալ ոլորտում իրականացվող աշխատանքների համակարգումից մասնակցելու են նաև քաղաքականության մշակմանը։
Լուծարվել են ոստիկանության ներքին աուդիտի վարչությունը եւ ոստիկանության բժշկական վարչության հոսպիտալը։ Ոստիկանության աուդիտն իրականացվել է մասնավոր մասնագիտացված կազմակերպությունների կողմից գնման միջոցով, իսկ ոստիկանության ծառայողների ստացիոնար բուժ սպասարկումը կիրականացվի քաղաքացիական բժշկական հաստատությունների կողմից։ Երրորդը, Հայաստանի ՀԱՊԱ վարչապետի կողմից 2019 թվականի հոկտեմբերի 7-ին պետական կառավարման համակարգի մարմիններին տրված հանձնարարականի կատարումն ապահովելու նպատակով վերանայվել է ոստիկանության ենթակայությամբ գործող կազմակերպությունների կառավարման հետագա նպատակարմարությունը եւ լուծարվել են ոչ պրոֆիլային կառավարչական գործառույթներ իրականացնող մարմինները, մասնավորապես Երեխայի զարգացման կենտրոն պետական ոչ առևտրային կազմակերպությունը, սահմանված կարգով լուծարվել են ոստիկանության գործունեության ոլորտին ոչ բնորոշ ոստիկանության ենթակայության արշալույս առողջարանական ճամբար պետական առևտրային ոչ առևտրային կազմակերպությունը եւ 02 շաբաթատերթ փակ բաժնետիրական ընկերությունը։ Չորրորդ, ոստիկանության մասին օրենքում կատարված լրացումների եւ փոփոխությունների արդյունքում իրավական հիմքեր են նախատեսվել ոստիկանության ստորաբաժանումներում խոշտանգումների, անմարդկային կամ արժանապատվությունը նվաստացնող վերաբերմունքի հնարավոր դեպքերի կանխարգելման նպատակով ոստիկանության շենքերի մուտքերին եւ ելքերին, ինչպես նաեւ ոստիկանության ստորաբաժանումների հարցաքննության համար նախատեսված տարածքներում տեսաձայնագրող տեխնիկական միջոցներ տեղադրելու եւ տեսաձայնագրում իրականացնելու համար։ Ոստիկանության 10 տարածքային ստորաբաժանումների 19 հարցաքննության համար նախատեսված սենյակներում արդեն իսկ տեղադրվել են տեսաձայնագրման համակարգեր եւ 20 տարածքային ստորաբաժանումների ելքերում եւ մուտքերում տեղադրվել են 70 տեսաձայնական համակարգեր։ 5-րդ. Կառավարության կողմից 2020 թվականի դեկտեմբերի 10-ին ընդունվել է Հայաստանի Հանրապետության կառավարության 2017 թվականի նոյեմբերի 23-ի թիվ 1495-ն որոշման մեջ փոփոխություններ կատարելու մասին կառավարության որոշումը, որով նոր խմբագրությամբ է շարադրվել ոստիկանության կողմից հանցագործությունների, վարչական իրավախախտումների, պատահարների վերաբերյալ հաղորդումներն ընդունելու, գրանցելու, հաշվառելու և դրանց ընթացք տալու կարգը։ Փոփոխության արդյունքում հաղորդումներն ընդունելու, գրանցելու, հաշվառելու եւ դրանց ընթացք տալու գործընթացն իրականացվելու է ավտոմատացված տեղեկատվական համակարգի միջոցով։ Նոր կարգով հստակ ամրագրված են նաեւ անմիջապես բարեկային կարգախմբերի կողմից հաղորդումներն ընդունելու եւ դրանց ընթացքը լուծելու վերաբերյալ ընթացակարգերը։ 6-րդ. 2020 թվականի հունիսի 11-ին ընդունվել է պետական սեփականություն հանդիսացող հատուկ մշակված համակարգի, այն է բջջային հավելված, տեխնիկական բնութագիրը եւ պետական սեփականություն հանդիսացող հատուկ մշակված համակարգում գրանցված նույն անձի կողմից նույն տրանսպորտային միջոցի վերաբերյալ էլեկտրոնային հաղորդում ուղարկելու ամսական եւ տարեկան առավելագույն քանակը, ինչպես նաեւ բջջային հավելվածի միջոցով արձանագրված իրավախախտման տեսակները սահմանելու մասին կառավարության որոշումները, որոնք ուժի մեջ են մտնելու սույն թվականի հուլիսի 1-ից։ Նշեմ, որ արդեն իսկ հավելվածի մշակման աշխատանքներն ավարտական փուլում են եւ սահմանված ժամկետներում այն կգործարկվի։ 7-րդ. Մշակվել եւ արտաքին շրջանառության մեջ է դրվել ոստիկանության կողմից պետական պահպանության ենթակա պետական մարմինների եւ կազմակերպությունների շենքերի եւ շինությունների, ինչպես նաեւ կարեւորագույն նշանակության օբյեկտների ցանկերը հաստատելու եւ կառավարության 2004 թվականի ապրիլի 29-ի 10-08-ն որոշումն ուժը կորցրած ճանաչելու մասին կառավարության որոշման նախագիծը, որով նախատեսվում է ամբողջականացնել պետական պահպանության ենթակա ռազմավարական նշանակության կարեւորագույն օբյեկտների ցանկը, ինչպես նաեւ նախատեսվում է հրաժարվել մասնավոր հատվածին պատկանող օբյեկտների պահպանությունից, դրանք փոխանցելով մասնավոր պահնորդական կազմակերպություններին։ 8-րդ. Ոստիկանությունը մշտապես ուշադրության կենտրոնում է պահում պատերազմում զոհված, վիրավորում ստացած ծառայողների եւ նրանց ընտանիքների անդամների սոցիալական խնդիրների լուծման հետ կապված հարցերը։ Այս համատեքստում ստեղծված իրավիճակին արագ արձագանքելու նպատակով փոփոխություններ են կատարվել ոստիկանության բժշկական հանձնաժողովի ձևավորման ու գործունեության կարգը եւ պայմանները սահմանող կառավարության համապատասխան որոշման մեջ, որով ոստիկանության բժշկական հանձնաժողովին վերապահվել է պատերազմի ընթացքում ոստիկանության ծառայողների ստացած վնասվածքների, վիրավորումների կամ մահվան դեպքերի պատճառական կապը որոշելու լիազորություն, որից հետո հնարավոր դարձավ մեկնարկել զոհված կամ հաշմանդամ դարձած ոստիկաններին հիմնադրամի միջոցներից հատուցում տրամադրելու գործընթացը։
Եվ վերջինը ճանապարհային երթևեկության անվտանգության բարձրացման, ճանապարհատրանսպորտային պատահարների կանխարգելման, ինչպես նաև դրանց հետևանքների ծանրության նվազեցման նպատակով 2020 թվականի հունվարի 1-ից Հայաստանի Հանրապետությունում ներդրվել է տուգանային միավորների կամ բալային համակարգը։ Ընդ որում, ներկայումս տուգանային միավորը, որպես վարչական տուժ, կիրառվում է միայն տեխնիկական միջոցների, այն է արագաչափ և տեսախցիկներ արձանագրված իրավախախտումների դեպքում, սակայն բարեկային ծառայության վերջնական ներդրմամբ նշված համակարգը կամբողջականացվի և լիարժեք կգործի Հանրապետության ողջ տարածքում։ Հատկանշական է, որ հաշվետու տարում ոստիկանության կողմից զգալի աշխատանքներն իրականացվել նաև իրավաստեղծ ոլորտում։ Այսպես, օրենսդրական նախաձեռնության կարգով շրջանառվել են 150 իրավական ակտեր, ակտերի նախագծեր, որից 23-ը օրենքներ, 99-ը կառավարության ու վարչապետի որոշումներ և 28-ը գերատեսչական ակտեր։ Միաժամանակ հարկ է փաստել, որ ներկայումս ոստիկանությունը գտնվում է կազմակերպվակառուցվածքային ԵԱԿ-ն փոփոխությունների շեմին, պայմանավորված ներքին գործերի նախարարության ձևավորման հետ։ Եվ քանի որ գործընթացը ենթադրում է գործառույթերի և պատասխանատվության ոլորտների վերանայում, ուստի ծրագրային բյուջետավորման քանակական, որակական և ժամկետային ոչ ֆինանսական չափորոշիչները հետագայում կկրեն ԵԱԿ-ն փոփոխություններ։ Ամփոփելով զեկույցս, նշեմ, որ 2020 թվականի ընթացքում, չնայած ոստիկանությունն ունեցել է գերծանրաբեռն վածորակարգ, պայմանավորված արտակարգ և ռազմական դրության իրավական ռեժիմի ապահովմամբ, այնուամենայնիվ իրականացվել են լայնածավալ և բազմաբնույթ աշխատանքներ հանցավորության աճի զսպման, օպերատիվ իրավիճակի վերահսկման, հասարակական կարգի և անվտանգության ապահովման, ինչպես նաև բարեփոխումներին ուղղված աշխատանքների իրականացման ուղղությամբ։ Զեկույցս ավարտեցի, շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն, պարոն Ֆիդանյան։ Ձեզանից առաջ արտակարգ իրավիճակների նախարարի զեկույցը, ձեր զեկույցը, ես հիմնավորում է այն տեսակետը, որ այնուամենայնիվ հետպատերազմյան Հայաստանում իշխանության և կառավարման ճգնաժամը այնպես ինչպիսին ներկայացվում է առանձին լրատվամիջոցների և քաղաքական ուժերի կողմից։ Այդպես հասկացանք, որովհետև շատ դեպքերում ասում են, որ երկրում անիշխանություն է, ուժային կառույցները ոչինչ չեն անում, բարեփոխումները մնացել են, բայց մոռանում են, որ հետպատերազմյան Հայաստանում, երբ դուք ներկայացրեցիք այն, ինչ որ դուք ներկայացրեցիք, ոչ ոք չի կարող հերքել, չնայած ես նկատեցի, որ դալիճում, երբ որ պատգամավորները քիչ էին, մեր լրատվական կառույցներից ղեկավարը նկարեց, երբ որ պատգամավորները չկան, պատգամավորները կարող են գնալ գալ, հիմա եկել են, նկարեք, որ եկել են, և էլի կգան։ Ես հասկանում եմ նաև, թե շատ լավ, արձանագրեք նաև այս զեկույցները, ուրախ եմ, որ զեկույցները գնում են, ուրեմն, օնլայն ռեժիմում, և մեր հասարակությունն էլի վիճակի գնահատի ասացների ճիշտ կամ սխալ լինելը, և առավել ևս երկու կառույցներն էլ ամեն օր օնլայն ռեժիմում առնչվում են մեր ազգաբնակության հետ, լուծում են խնդիրներ, ինչքան էլ ասեն, որ քաղաքում անիշխանությունը մաքրված չի, բայց գիտենք, որ Եվրան քաղաքը շատ ավելի մաքուր է, քան մենք հիշում ենք տարիներ առաջ։ Սա քաղաքական է, ասես, ես ուզում եմ անցուդը դարձանել, մինչև հարցերին անդրադառնալը, որովհետև նաև ձեր շատ լավ զեկույցը լսելուց հետո, այնուամենայնիվ կան հարցեր, որոնց պատասխանները կուզենք, պարոն Ֆիդանյան, լսենք, կապված հենց ծրագրային բյուջետավորման առանձին կատարողական մասերի հետ, և առաջին հարցը, որ ես կուզեի ինչեսնեի, 10-14 ծրագրինը առնչվելու, հասարակական անվտանգության ապահովում ծրագրի վերջնական արդյունք սահմանված էր նաև, որ առավել լատենտային հանցագործությունների հայտնաբերման մակարդակի աճը պետք է կազմեր 11%, այնինչ 2020 թվականին 18-19 թվականների նկատմամբ հայտնաբերված կոռուպցիոն բնույթի հանցագործությունների թիվը նվազել է։ Հայտնաբերված մարդու տրաֆիկինգի կամ շահագործման դեպքերի թիվը 18 թվականի համար նույնն է, իսկ 19 թվականի համար նվազել են հայտնաբերված թմրամիջոցների, հոգեմետ նյութերի և դրանց ապօրինի շրջանառության թիվը 18 թվականի նկատմամբ նույնն են, իսկ 19 թվականի ցուցանիշը գերազանցում են ընդամենը 2.3%-ով, ակնհայտ է, որ ծրագրի վերջնարդյունքը չի կատարվել, հարց, ինչով է դա պայմանավորված։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոն Քոչյան, թույլ տվեք այստեղ անդրադառնալ ձեր բարձրաձայնած հարցերին,
Գիտեք, մեր հասարակության կոռուպցիոն բնույթի անցագործությունների բացահայտումը ամենաշատն է հետաքրում։ Եվ ես կուզեի, որպեսզի ոստիկանությունը լինելով այսքան ծանրաբեռնված իր համապատասխան կառույցները այս ուղղությամբ նույնպես շոշափելի արդյունքներ ցույց տային կատարված, որովհետև կոռուպցիան այնուամենայնիվ հաղթահարված չի, հատկապես հիմա երբ որ տեսնում ենք տարբեր, հա, քաղաքական պրոցեսների մեջ ներգրաված մարդիկ, որոնք այսպես թե այնպես պետք է մի օր պատասխան տան այդ հսկայական անշարժ գույքի ինչ հետ է կապված, երբ որ դա չի բացատրվում որևէ բիզնես միջավայրի ներգրավվածությամբ։ Խնդրում եմ ես բաների վրա ապագային միտված մեր գործողություններում հաշվի առնենք, որ դա այն հիմնական խոչընդոտներ են, որը մեզ հնարավորություն չեն տվել ավելի արագ ապահովել զարգացում, և շատ դեպքերում նաև խոչընդոտ են եղել ապագա հաղթանակների, ուրեմն, կերտման համար։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Ընդհանուր առմամբ խոսելով լատենտային հանցագործությունների մասին, ցանկանայի ձեր ուշադրությունը հրավիրել ընդհանուր վերցրած թվային ցուցանիշներին, մասնավորապես թմրամիջոցների հետ կապված հանցագործությունները։ Նախորդ տարվա համեմատ աճել են 12.7%-ով։ Թմրամիջոցների մաքսանենգությունը 36.2%-ով։ Սրանք խոսում են դրական աշխատանքի մասին, քանի որ ըստ էության լատենտային հանցագործությունների թվի աճը միանշանակ կատարված աշխատանքի դրական աշխատանքի մասին է խոսում։ Ինչ վերաբերում է կոռուպցիոն բնույթի անցագործունեից, այո, այստեղ նվազում ունենք, բնականաբար պայմանավորված այն իրավիճակով, որը ստեղծվել էր Հանրապետությունում, և դա անհերքելի փաստ է։ Սակայն պետք է նաև ընդգծեմ, որ ունենք պաշտոնական լիազորությունները չարաշահելու և անցնելու վերաբերյալ հանցագործությունների 25%-ով աճ, որը նույնպես ըստ էության թե առնչություն ունի լատենտային հանցագործություններին և թե նաև կոռուպցիոն բնույթի հանցագործություններին։ Հետևաբար տարբեր ուղություններով լատենտային հանցագործությունների բացահայտման առումով աշխատանքները այդուհանդերձ բավականին դրական են։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Կներեք, ես մյուս հարցն էլ հնչեցնեմ, նոր դամ ձեզ, որովհետև մյուս հարցը ոնց որ թե բավականին ակտուալ նրբերանգներ ունի, և ես հարցի բովանդակությունից կհասկանաք ինչի մասին է խոսքը։ Ազնագրերի և վիզաների տրամադրում բնակության պետական ռեգիստրի միասնական համակարգի վարում ծրագիր վերշնորդյունքով սահմանված է, որ մեկ պատուհանի սկզբունքը լիարժեք կիրառման նպատակով նոր բիոմետրիկ համակարգի ներդրմամբ անձնագրային ստորաբաժանումներում սպասարկման կետերի ավելացումը ելակետային 75-ից 21 թվականին պետք է լինի 185։ Բնական հարցի առաջանում, 20 թվականին որքան պետք է լիներ, և նույն ծրագրի 11001 միջոցառման մեջ 20 թվականին տրված կենսաչապական կողմնորոշիչներ պարունակող էլեկտրոնային անձնագրերի թիվը կազմել է 9745, 2019 թվականի 12796-ի և 18 թվականի 11572-ի դիմաց, 73-ի դիմաց, ինչով է պայմանված նվազեցումը, և եթե պահանջարկի նվազում է տեղի ունենում, որքանով է դա համահունչ 185 կետ բացելու վերջնարդյունքին։ Ես հարցի պատասխանը մինչև տալ ուզում եմ հնչեցնել, որ մի հատ խնդրի առաջ մենք առնչվեցինք վերջերս 2 օրվա ընթացքում, ես գիտեմ, որ անձնագրային և վիզայինների վարչությունը բավականին, որ առնչվել է, տեսել են ինչքան լավ ունեն նաև դրական արդյունքներ, շատ արձանագրած, բայց հիմա գնում է արտահերտ ընտրություններ և տեղեկանքների հետ կապված, մի այսպիսի իրողության հետ առնչվեցինք, որ Հայաստանը լքած շատ հայտնի, այսպես քաղաքական շրջանակներում շատ հայտնի, և հիմա կոնկրետ դաշինքի մեջ ընդգրկված անձնավորություն տեղեկանքի պահանջով դիմել էր, և պարզվեց, որ սովորում են Ռուսաստանի դաշնությունում, Մոսկվայում, ուսման այսպես պրոցեսի մեջ է եղել այդ ընկերը, և տեղեկանք է ներկայացվել իր վստահված անձի միջոցով, հետո պարզվել է, որ հարցման արդյունքում այդ տեղեկանքը, տեղեկանք տվող ընկերությունը ասել է, որ դա չի համապատասխանում իրականությանը, և անմիջապես
հաջորդ տեղեկանքն է բերվում, արդեն մեկ այլ քաղաքում նույն ազնվորությունը շարունակում է իր ուսումը զուգահեռաբար, եւ եթե պետ լինի, հիմա նորից հարցում է արված, բնականաբար դատի է տրված եւ դատարանը պարտադրել է վիզաների վարչությանը, որպեսզի տվյալ անձին ուրեմն տան հավասար տեղեկանք, որ ինքը օրենք չի խախտել։ Հիմա ես ուզում հասկանամ, բոլորը գիտեն, որ այստեղ առաջին հարցմանը ի պատասխան պատասխանը եկել ուսումնական տվյալ կառույցից, որ տվյալ տեղեկանքը կեղծ է։ Հիմա բերվել է երկրորդը, որը դեռ հավաստիացում չունի, կեղծա թե չէ։ Հիմա մենք իրական տեղեկանքների շրջապտույտի մեջ ենք, թե մենք այնուամենայնիվ ունենք իրավական լուծումներ այս խնդրի լուծման համար, որտեղ դու գիտեք, որ եթե կա փող, հնարավոր է նաև հանել տեղեկանքներ։ Եթե կա իշխանություն, էլի կարելի է հանել տեղեկանքներ։ Բայց հիմա այդ տեղեկանքների կեղծ եւ ճիշտ լինելը խոչընդոտելու է մեր արդար ընտրապայքարի ամբողջ գործնեության տիրույթը, կարող է ապականի։ Ոնց ենք այս խնդիրը լուծելու, դուք տեսնում եք իրավական լուծում, որովհետև առաջին դեպքից հետո ես գիտեմ, որ վիզաների վարչության տնօրենը ուղարկել էր կենտրոնական տական հանձնաժողով պատասխանը, որ դա չի համապատասխանում այն տեղեկանքի բովանդակությանը։ Բերվել է երկրորդը։ Ես համոզված եմ, եթե այդ պատասխանն էլ բերվի բացական, կբերվի երրորդը, չորրորդը, բայց արդեն ընտրությունները սկսված կլինեն, ինչ են կանելու։ Դուք լուծումը որտեղ եք տեսնում, մեկ այլ երկրից բերվում են տեղեկանքներ, որը մենք ընդունում ենք որպես ինք։ Խնդրեմ։ Նախ անդրադառնանք։ Անդրադառնանք սկզբի հարցին, հետո գանք այս բարդ խնդիրը, որտեղ հիշում եք, որ նման տեղեկանքի հետ կապված մենք խնդիր ենք ունեցել նախագահական ընտրությունների ժամանակ, երբ որ Ռոբերտ Քոչարյանը բերեց տեղեկանք, որ ինքը վերջին 10 տարում մշտապես բնակվել է Հայաստանում, բայց մենք բոլորս գիտենք, որ այսպիսի բան չէր կարող լինել, բայց հաշվի առնելով 90-ականների այն դրույթը, որ Արցախը, Ղարաբաղը, Ղարաբաղի Հանրապետությունը միացել է Հայաստանին, այդպիսի գերագույն խորհրդի որոշում կար, ինչ որ այսպես ոչ իրավական, քաղաքական ճանապարհով գնացինք, բայց ես կարծում եմ, որ մենք դատապարտված ենք գնանք միայն իրավական ճանապարհով, եւ բոլոր խախտումները իրավական պետք է ստանան նաեւ քրեայիրավական գնահատական։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ, անդրադառնամ առաջին հարցին, պարոն Քոչյան։ Նախ այո 1083 միջոցառման դասիչով նախատեսված էր կենսաչափական կողմնորոշիչներ պարունակող էլեկտրոնային անձնագրերի տրամադրում 12000, այնինչ տրամադրվել է 9745, այսինքն ապահովել է 81% կատարողական։ Կարծում եմ սա վատ ցուցանիշ չէ, քանի որ այն պայմանավորված է ստեյության փակ սահմանների հանգամանքով, եւ հիմնականում քաղաքացիները դիմում են անձնագրային փաստաթղթերի ձեռքբերման նպատակով այն դեպքում, երբ մտադրություն կա մեկնելու ճամփորդության կամ այցելելու այլ երկրներ։ Հետևաբար այդ փակ սահմանների ռեժիմում 81% ցուցանիշի ապահովումը, այդուհանդերձ կարծում եմ բավականին լուրջ ցուցանիշ է այս առումով։ Անդրադառնամ ձեր երկրորդ հարցմանը։ Այո, այդ հարցին նաև ոստիկանությունն է 3 պաշտոնական հաղորդագրություն տարածել։ Հնշեմ, որ առաջին տեղեկանքը, որը որ ներկայացվել էր ըստ բուհի տեղեկատվության համապատասխան մեր իրականությանը, սակայն համաձայն այդ տեղեկանքի էլ 22 օր չէր բավականացնում, որպեսզի համապատասխան ժամանակահատվածը ապահովեր Հայաստանի Հանրապետությանը գտնվելու։ Երկրորդ տեղեկանքը, որը ներկայացվել էր, նույն բուհը համաձայն իր կողմից տրված տեղեկատվության արդեն իսկ չէր տրամադրվել։ Սակայն այդ ընթացքում, երբ առաջինի հիման վրա անձնագրերի եւ վիզաների վարչությունը մերժում էր ներկայացրել տվյալ անձին, դիմվել էր դատարան, եւ դատարանի համապատասխան որոշմամբ տրամադրվել էր տեղեկանքը։ Այժմ երրորդ փաստաթուղթն է, երրորդ տեղեկանքն է ներկայացվել, որի իսկությունը ներկայումս ուսումնասիրության եւ ստուգման փուլում է գտնվում։ Նշեմ նաեւ, որ երկրորդ այն տեղեկանքի հետ կապված, որը որ չէր համապատասխանում իրականությանը, դրանով նյութեր են նախապատրաստվում, եւ կարծում եմ կարուսվի նաեւ քրեական գործ։ Շատ լավ է, որ նյութեր են նախապատրաստվում, եւ ուզում ենք, որպեսզի կանխվի նման զարգացումները, որովհետեւ գիտեք, որ
Բոլորը հիմա կբերեն տեղեկանք, որ իրենք լքել են Հայաստանի Հանրապետությունը, հատկապես պարոն Մանուկյանի ասած դրվագներով, այսինքն ուսման ծառայի ոչ թե քրեական հետապնդման արդյունքում, բայց մենք գիտենք, որ շատ շատերը, որոնք կբերեն նաև տեղեկանքներ, որ իրենք 4-5 բուհեր են ավարտել, իրենք ես համոզված եմ, որ շատ դեպքերում չեն բավարարի այն պահանջներին, որ պետք է քննություն հանձնեն գոնե հայոց լեզու առարկայությունը, դա չի խնդիրը, բայց մենք հիմա գործ ունենք արդեն բացահայտված մի իրողության հետ, որը անպայման պետք է բացահայտվի մինչև վերջ, որպեսզի կանխվեն հետագա նաև հետագայում նման մեխանիզմները կամ գործիքակազմը օգտագործելու հնարավորությունից։ Շատ լավա, որ այդպեսի դուք հետևողական կանխելու եք նման զարգացումները։ Պարոն Մարուկյան, խնդրեմ ձեր հարցը։ Ես փորձեմ շատ արագ հարց տամ, որտեվ երեքին հաջորդնիցն է։ Ես նայեցի բյուջեի կատարողականները եւ ծրագրերը, մասնավորապես 1158 ծրագրի դասիչով 1101 միջոցառման մասով, նայեք, ոստիկանության կողմից դատարաններում բերված հայցերի բավարարում որպես տոկոս։ Սա որակական լավ ցուցանիշ է։ Հիմա նայում եմ 2018 թվականին 80.9, հա, 80.9, մոտ 81% բավարարում, 2019-ին 97, 2020-ին 60, և հիմա փաստացի ցուցանիշներով 25։ Այսինքն, այստեղ կամ երկու վարկած կա, կամ դատարանները ինչ-որ միտումնավոր կամ որոշակի կտրուկ փոփոխություն է եղել, որ 97 և ավել տոկոս կամ 60 պլանավորված կանխատեսում այնից իջել է 25%, կամ դատարաններում է խնդիրը, կամ ոստիկանությունը այնքան պատշաճ ձևով չի կարողանում գործը ներկայացնի դատարան, որ այս կտրուկ որակական փոփոխություն է եղել, բայց ոնց որ թե ոստիկանության այդ նույն քննիչների մակարդակով ծեյական փոփոխություն չկա, ենթադրում եմ առաջի վարկածն է ավելի մոտ, բայց կուզենայի ձեզ լսեի, և երկրորդը ներկայացրեցիք, ասացիք հատկապես աշխատավարձների մասով ձեր մոտեցումները, կա արդեն ըստ էության շրջանառվում ահարային կառավարման համակարգի բարեփոխումների ռեֆորմը, և այս համատեքստում իմ համար առնվազն որպես նաև հարկատու շատ կարևոր է, որ ուժային կառույցների աշխատավարձը պետք է լինի արդարացի և արժանապատիվ։ Այս համատեքստում նաև չափազանց կարևոր է սոցիալական երաշխիքների գաղափարը։ Այս մասով դուք ինչ մոտեցումներ կամ այդ շրջանառվող փաստաթղթի նկատմամբ ձեր վերաբերմունքը ինչպիսին է։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Մանուկյան, քանի որ երկրորդ հարցը շատ առավել մեզ համար զգայուն է, և շնորհակալ եմ, որ բարձրաձայնվեց ձեր կողմից։ Այո, ցավոք հասարակության մեջ այնպիսի տպավորություն է, որ ոստիկանությունը այսօր ստանում է գեր ուրճացված աշխատավարձ։ Այնինչ պատահական չէր, որ զեկույցի ընթացքում ներկայացրեցի, որ վերջին 3-4 տարիների ընթացքում միջինը ոստիկանության ծառայողների աշխատավարձը բարձրացել է ընդամենը 40,000 դրամով։ Կարծում եմ, և վստահաբար կարող ենք ասել, որ դա միանշանակ բարձր թիվ չի կազմում, բարձր ցուցանիշ չի կազմում։ Հատկապես ինչի համար, որտեղ այո, միջին ցուցանիշը տենց ավելի կարևոր, բայց օքեյ։ Հատկապես նաև հաշվի առնելով այն աշխատանքը, որը վերջին ավելի քան 1 տարվա ընթացքում ոստիկանության գրեթե բոլոր ստորաբաժանումների կողմից կատարվում և իրականացվում է։ Բնականաբար մեզ համար շատ ավելի ցանկալի կլներ ունենալ նաև այլ սոցիալական երաշխիքներ ևս, սակայն քննարկումների փուլում են գտնվում, որոշակի երաշխիքների հետ կապված կարծում եմ դրական լուծումներ կունենանք և անպայման կներկայացվի։ Ինչ վերաբերում է ձեր առաջին հարցին, այո, ոստիկանության կողմից դատարան բերված հայցերի թիվը բավականին նվազել է բավարարումների առումով, 42% է կազմում այն, սակայն այստեղ պետք է հաշվի առնենք նաև մեկ այլ հանգամանք, թե ինչ գործեր են հիմնականում սրանք քննվում։ Պետք է նշեմ, որ էական տարբերություն կա նաև, չնայած ձեր դիտարկումը միանշանակ տեղին էր, նաև դատարանների կողմից կա որոշակի արդեն մոտեցումների փոփոխություն այս առումով, նաև
քննվող գործերի եւ ոստիկանության կողմից բերված այդ հայցերի որակական առումով տարբերություններ կան։ Շատ ավելի այսօրվա դրությամբ ավելի կարող եմ նշել ծանր եւ առավել զգայուն թեմաների հետ են կապված բոլոր այս հայցերը եւ այն ցուցանիշը, որ ունենք, իրականում դրական են գնահատում, չնայած միտումները կան եւ այս տարվա կտրվածքում նաեւ շատ ավելին են ցուցանիշային առումով, քանակական եւ օրակական առումով։ Նաեւ նշեմ, որ այստեղ նշված է նախորդ տարվա ընթացքում կայացրած որոշումների տոկոսային ցուցանիշը։ Մինչդեռ կան որոշումներ դատարանների, որոնք որ բողոքարկվել են եւ արդեն այս տարվա ընթացքում են այդ դատական նիստերը կայանալու եւ վստահաբար դրական միտումը այստեղ շարունակվելու է։ Շնորհակալ եմ։ Փոքր ուղղակի արձագանք եմ, որ բարձր։ Նայեք, տեսեք, որ ասում եք նույնիսկ որ 40 հազարով ինքը բարձացել է, Հայաստանում միջին աշխատավարձը պետական եւ մասնավոր 200-ը 200 հազար է։ Հիմա եթե օրինակ պայմանական 300 հազար լիներ ոստիկանության համակարգում եւ 40 հազարով բարձրացած լիներ, սա իհարկե միայն այս հանգամանքով չէր կարելի հիմնավոր, բայց իմ կարծիքով ակնհայտ է, որ ուժային համակարգերում այս խզումը պետք է իրականորեն վերանայվի եւ նաեւ կարեւոր լինի սոցիալական երաշխիքները, ինչի որ մարդը 5 տարի անբասիր աշխատեց, իմանա, որ ապագայում այս ամեն տարի հավելյալ աշխատելը ոչ միայն ուղղակի աշխատավարձի միայն փոփոխությունն է ենթադրում, այլ նաև օրինակ բնականաշինարարության հետ կապված հավելյալ արտոնություններ եւ այլն, որպեսզի նա հեռանկարում մի շահագրգռված լինի պետական համակարգում աշխատել։ Հակառակ դեպքում կամայական պահի կգա մեի մասնավոր հատվածից մարդ, որը կարողանա առաջարկել ավելի բարձր աշխատավարձ։ Հետևաբար այս հանրային բարեփոխումների ռազմավարության համատեքստում ես շատ կուզենամ, որ ուժային մարմինների մասնապես ոստիկանության մասով այս հավելյալ հնարավորությունները տեղ գտնեն այդ ռեֆորմի մեջ։ Պարոն Ֆիդոնյան, պարոն Մանուկյանը միշտ ապագային միտված առաջարկներ անում, ես գիտեմ, որ դուք էլ եք այդ գիծը պահող մեր ապագայի կերտողներից մեկը ուժային կառույցների, հատկապես ոստիկանության, բարեկային ոստիկանության մասին խոսեցինք, նախարարության, նրա հեռանկարի, իսկ որպեսզի այդ ամենը իրականություն դառնա, մեզ ներքին կայունությունը պետք, իսկ առանց ոստիկանության հստակ կայուն ամուր եւ սոցիալապես ապահոված համակարգի դա հնարավոր չի անել։ Ինչ երկիրել ուզում են առավելևս այդ պատերազմյան շրջանում, դա խիստ անհրաժեշտություն է բոլորիս համար։ Շնորհակալություն զեկույցի համար, շնորհակալություն բոլորիդ, ովքեր եկել եք, ժամը 3-ին կսկսվի մեզ մոտ փակ նիստը։ Պարոն Ֆիդոնյան, լրագրողները անհամբեր ձեզ են սպասում։ Խնդրեմ։